Aramo, կխնդրենք անդրադառնալ Արամ Մարտիրոսյան արտիստին, ում կորցրեց հայ ժողովուրդը ընդհանրապես, մշակույթում կորցրեց։ Արայի հետ ես մեր ծանոթությունը եղել է Երկի թատրոնում, եթե չեմ սխալվում 90-95 թիվներ, եթե չեմ սխալվում։ Դրանից հետո մեր ինտենսիվ հանդիպումները եղան Pioner ակումբ կար, միակ ակումբներ, որտեղ Արանել էր մեր հետ երգում, Էման, Արան, ես, Ֆորշը, Արմինեն, Նահապետյան, Լեաննան, նու Pioner ակումբներ, եւ ֆանտաստիկ հիանալի օրեր ա եղել Pioner ակումբում։ Արայի մասին մի բան կասեմ, այ հիմա կանգնացեմ, ֆանտաստիկ դեմբր ուներ Արան, հիանալի թավշյա, եւ բացառիկ պրոֆեսիոնալ էր երգի մեջ, շատ երաժշտական էր ու ճկուն էր։ Ես կարծում եմ, որ սենց այս տեսակի ձայն ըստիս մեր երգիչներին սաղին սիրում գնահատում եմ, արգում եմ, սենց ձայնը մի քիչ ուրիշ էր, ցավոք սրտի ինքը ֆիզիկապես հեռացավ մեզնից, բայց հիմա այս երգերը, որ կան, լսում եք, ինչպես մեր սիրելի Հայկոյինը, երկու հիանալի իսկապես արտիստներ հեռացան, կյանքից շատ շատ ցավալի է, շատ, բայց մնացին են երգերը, որ մեր հանրությունը լսելու է, այսինքն գործ են արել, որը մնալու է եւ լսելու են, միշտ իրանք միշտ մեզ հետ են լինելու, միշտ իրանք ֆիզիկապես չկան, միշտ լինելու են մեզ հետ, շատ ցավում եմ, որտեվ հիմա հիշողությունները եւ գնացի դեպի 95 թվական, հետո Pioner ակումբի մեր աշխատանքային պայերը, ցավոք սրտի հետո Արան հեռացավ Միացյալ Նահանգներ, կապը տենց բան չէր, այսինքն Միացյալ Նահանգներ Հայաստան շատ քիչ համերներ էր լինում, որ մենք հանդիպում ենք, բայց մեր հանդիպումը ամեն հանդիպումը շատ ջերմ աղե, իսկապես ասում եմ, ուղղակի որպես մարդ, հայ մարդ եւ երիտասարդ, բացի երկիչ լինելուց հեռացած, շատ ցավալի է, շատ Աստված թող լույսերի մեջ պայի, էլ եմ ասում, մնացին Արայի Մարտիրոսյան, մեր շատ սիրելի Հայկոյի, Վարդուհի Վարդանյանի, Արմեն Գևորքյանի, արդեն դա իմ պակալենին էր, Աշոտ Ահախյան, բոլորը ցավոք սրտի հեռացան, ինչ ասեմ, միշտ մեր սրտերում կլնեն ու միշտ կհիշենք, ամեն մարդ ունի իր ժամանակահատվածը ապրելու, գալիս է ժամը, պահը, որ դու արդեն պետքա լքես, երբ ա լինելու, դա արդեն տնորինում ա Աստված ու ինքը, ամեն մեկս գնալու ենք վերջի վերջո, երբ, չգիտեմ։ Արամո, Արայի բնավորության մեջ ինչ առանձնահատկություններ։ Ինքը շատ նվիրված էր, շատ բաց էր, եւ այդ բաց լինելը շատ իրան խանգարում էր, սիրտը բաց էր իրա, ինքը ամեն ինչին հավատում էր, ուներ բացառիկ հումոր ուներ, դե հիմա սա եթերային բան չի, որ ես մեկնաբանեմ, բացառիկ հումոր ուներ, շատ նվիրված էր, համ իր աշխատանքին, համ ընկերությանը, համ երաժշտությանը, ինքը եթե մի բան անում էր, պետք է շատ կոնկրետ լիներ, այսինքն չէր թողի կիսատ լինի, երկի հետ կապած, որ ցույց էր տալիս Pioner-ի կամ Երկի թատրոնի ժամանակ, կատարյալ պետք լիներ, շատ հիանալի, ասում թավշյա, շատ բան, ուրիշ ձայն ուներ, ու այս ձայնը կարծում եմ միշտ կմնա մեր ժողովրդի ականջների մեջ։ Որպես արտիստ եւ որպես մարդ շատ էին նրա տարբերությունները, թե ինչպես բեմում էր ինքը։ Ինքը ինքնամփոփ էր, կարելի այսպես լինում էր, որ մտնում էր իր կաղապարի մեջ, փակվում էր, ես այդ նկատել եմ, առանձնանում էր ինքը իրա մեջ, ինքը իր այդ կռիվ էր տալիս, ես ինչ կանով իրան փորձել եմ հասկանալ։ Միացյալ Նահանգներում էր մեծ մասամբ ապրում, այսինքն տևական ժամանակ ընտեղ էր ու մեկ էր վերադարձավ Հայաստան ու նրա կապերը Հայաստանի հետ այսպես ավելի ծերտացավ։ Բոլոր երկիշների հետ է, հիմա ով գտնվա Միացյալ Նահանգներում կամ եթե գնացել են ընդմիշտ ապրելու, մեկա գալիս են, որտեվ կարոտը կա, այս հողից են եկե, էներգիան ստեղ է, ընդեղ ապրում են, բայց հոգին էներգիան ստեղ է, բոլորն է գալիս են, ժամանակ առ ժամանակ գալիս են Հայաստան, մնում են, հետո գնում են, լավ է դա, ես ուրախ եմ, որ
գալիս են մեր երկիշները, ընդեղ ապրող երկիշները գալիս են, ստեղ են համերգներ, որտեղ իրանց կարոտում են, ուզում են լսեն, գալիս են համերգ են տալիս, այլունա։ Շնորհակալություն։